Բարև ձեզ հետ է Աննա Չուդտարոն եւ սա ձեզ թալիսման օրվա համար կուզեք շաբաթվա ինչքան կուզեք պահեք, ինչքան նայեք այս թալիսմանը ձեր հետ կլինի։ Եվ այսպես հաճախորդներիս համար ասի քարտերս փոխեմ։ Ձեզ Ռուզան ջան, քեզ համար էի պատրաստվում բացել։ Ռուզան ջան, քեզ նամակ ասպասում, այսինքն լուր, ինչ որ մի լուր ունես։ Ըստ երևույթին ինչ որ մեկը կա, որ պարզապես մտածում եմ զանգի, չզանգի, գրի, չգրի։ Եվ ըստ երևույթին որոշելու է, տեսնենք։ Ռուզան, քեզ համար։ Ինչ էներգիաների մեջ ես։ Լավ էներգիաների մեջ ես, ասեմ։ Այստեղ ցույց է տալիս կայացած ինչ-որ անձնավորություն, կայացած ասելով, այսինքն, սենց ասեմ։ Ներկայությամբ բոլորը փորձում են քեզ հաճոյեն։ Եվ խոսքով շողոքորթում են քեզ։ Այդ կոպիտ ասած, բայց իրոք բոլորը ցանկանում են քեզ օգնած լինեն, քեզ քո մասին մտածում են, քո հոգսերը հոգում են։ Այո, սա քո էներգիան է, Ռուզան ջան, ներկայությամբ ինչա կողքեր կատարվում, ամեն կողմից հաջողություններ է գալիս, չնայած սիրտդ կոտրված է, և ներկայությամբ սիրտդ կոտրված է, իհարկե ամեն հարցով հաջողություններ են գալիս, շատ արագ կերպով, անսպասելի կերպով։ Ստե լուսինի քարտը դուրս եկավ, լուսինի քարտն ասում է emotional ես, այսինքն անհանգիստ կարաս լինես, կարաս եւ պարզապես շատ, քանի որ այսքան ամեն կողմից բոլորը ուզում են քեզ հաճոյեն եւ ամեն կողմից քեզ մոտ հաջողություններ են գալիս, ըստ դրա դու շատ նրբազգաստ ես։ Ճիշտ եմ ասում։ Եվ 7-ը իհարկե թուրի ասում է բացի դրանից քո սիրտդ կոտրված է։ Ինչ է գալիքը։ Իմպերատոր, կարտը звезды, դյավոլ։ Ինչ է գալիքը։ Գիտես ոնց։ Նախ գալիքը երազանքներիդ իրականացում է գալիս։ Իմպերատոր դա մի անձնավորություն է, որը կիրականացնի քո երազանքներդ։ Իսկ դյավոլը, սատանայի քարտը, միևնույն ժամանակ ասում է, որ դու կստանաս այն ինչ որ ցանկացել ես, վատ ձևով մի մտածի, չէ որ շատ բաներ կա, որ մենք մտածում ենք խիստ ընտանիքներում, ովքեր մեծացել են, մտածել են, որ դա սխալ է, բայց շատ բաներ կա, որ կյանքը փոխվում է, մեր նոր սերունդը տենց չի մտածում էլ, շատ նորմալ երևույթ է համարում, եւ բաներ կա, որ դու մտածում ես սխալ է, դա ճիշտ է այս նոր սերունդի համար, տես մի մտածի, որտեղ քո երազանքների գալիքը դա երազանքների իրականացում, տես քարտերը մնացին, այս սրանք կհանեմ, հարցը կտամ, ինչ պետք է իմանաս, որ գիտես ինչ պետք է իմանաս, չորքը չաշ, հետաքրքիր է, որ այո, ինչ-որ մի բանից հրաժարվել ես, ինչ-որ մի բանից հրաժարվել ես և ինչ-որ մեկից կարամ ասեմ, ինչ պետք է իմանաս, չնայած դու դա գիտես, որ ինչ-որ մեկը ավելի շուտ կարող է և այդպես է լինի, որ քեզանից հրաժարվել է։ Ինչ պետք է իմանաս և հարցը, մի հատ հարց տամ, ինչ ենթադրություն ես անելու դրա համար, ենթադրություն ես անելու, որ ինչ սիրում ես, սա մեծ սիրո քարտն է, որ մեծ սիրուց ես հրաժարվել, կամ ով որ հրաժարվել է մեծ սիրուց է հրաժարվել, ենթադրում ես, որ
այո, նա հրաժարվեց ըստ երևույթին իր մեծ սիրով։ Ենթադրություն, ինչ կհաջորդի քո քայլերին, ինչ քայլել դու որ անես։ Դու ժեստով, ինչ կհաջորդի, հաղթանակ։ Ստեղ ավելի ճիշտ սենց ասեմ, արագ այստեղ գործունեություն, հաջողություններ, լիություն, առատություն, ինչ կհաջորդի, չնայած որ իրոք մտածում ես ինչ որ սերի կորուստ ես ունեցել, չէ։ Ըստ երևույթին քեզ մոտ կբացվի մեծ ճանապարհներ։ Արդ տեսնենք ինչ ճանապարհներ կբացվի։ Հետաքրքիր հարց էր։ Դեսյատկը ժեստով։ Գիտես ինչ ճանապարհներ։ Հաճույքով ոնց որ դժվարությունները առաջ տան ինքնուրույն քո դժվարությունները առաջ կտանես։ Նայեք, ստեղ կրակի տուզը դուս եկավ ու կրակի 10-ը, չէ, իրար հետևից բարձր քարտեր։ Այսինքն հնարավորությունները կբացի, որ դու կարողանաս քո իրականացնես քո նպատակները։ Եվ չնայած տուզը ասում եմ միայնակ, տուզը ընդհանրապես մեկ թիվն է, չէ, բայց ստեղ ցուցատալի զույգ, հնարավոր է, որ քեզ ինչ-որ մեկը կօգնի։ Արի հարց տանք, ինչ-որ մեկը քեզ արդյոք կօգնի։ Ոչ, քեզ չի օգնի, չնայած ստեղ 2 10-ը իրար վրա դուրս եկավ։ Քեզ չեն օգնի ոչ մեկ, դու ինքնուրույն կհասնես քո նպատակներին։ Արդյոք դա քեզ ինչ արդյունքների կհասնես դրանից հետո։ Նվեր։ Մեծ արդյունքների, որովհետև այստեղ նվեր կստանաս, տեսնում ես, ինքնուրույն ճիշտ է, դու կհասնես քո նպատակներին, բայց դու կհասնես մեկ արդյունքի այն հարցով, որ դու նվեր կստանաս ինչ-որ մեկից կամ կարա լինի, ոնց ասեմ, դա նվեր կլինի քեզ համար։ Հասկանում ես, դու կմտածես, որ դու իքդ քեզանով ուրախ կլինես, կասես ես հասա իմ նպատակներից ինքնուրույն եւ հիմա ես քաղում եմ այդ նվերները։ Վերին ուժերը ինչ խորհուրդ կտան քեզ, Կալիսնիցա, առաջ գնացում, գնա առաջ, սլացիր առաջ, որ ճանապարհն էլ ընտրես, ճիշտն ես ընտրելու, իմացի։ Այստեղ 2 ճանապարհ է տալիս, որոշես որը։ Հնարավորություն կտան, որ դու արագ առաջ սլանաս, քո նպատակներդ իրականացնես։ Ստեղ զույգեր են չնայած տալիս։ Միևնույն դեպքում զույգիդ հետ, թե առանց զույգի, դու միևնույնն է արագ առաջ կգնաս։ Դա կտան վերին ուժերը քեզ։ Ռուզան ջան, սա քեզ համար։ Իսկ հիմա Քրիստինե ջան, քեզ համար Քրիստինե ջան, քեզ համար Վահ, նեղված ես շատ, վայ, ես ինչ հարված ես ստացել, ու քեզ թվում է վերջն ասա, վերջը չի մտածի, դժվար օրերը գալիս են, գնում են, պետք է իմանաս, որ ամեն ինչ անցողիկ է այս կյանքում, այո, սա քո էներգիան տվեց, տեսենք ինչ է քո գալիքդ, ներկայությամբ կներես, Judgment, դժվարություններ ես ապրում, շանսը չես նկատում ներկայությամբ, հոգնած ես, ճիշտ է, ինչ-որ հաղթանակի հաջողության հասել ես կյանքում, բայց տեսնում ես վիրավորված եւ այլն, ընկճված, Judgment, սա ընթացքն է, որ պետք է ընթանա, վերին ուժերը ընդհանրապես տալիս են այն դժվարությունները մեզ կյանքում, որպեսզի մենք հետո գնահատենք հաղթանակը, տեսնենք ինչ է գալիքը քո Չեկնա, առաջի հերթին, 7 գումարի ասում եմ, որ դու չես նկատում դեռ, ոնց որ ասում եմ, ինչ ցանես այն կքաղես, չէ, ինչ որ մի սկիզբ կա, ինչ որ բանի կա,
Այսինքն, ասելով ստեղ դուրս է գալիս, գալիքը քեզ սիրող անձնավորություն է գալի եւ ինքը փոքր անձնավորություն չի, ինքը թագավոր է։ Ստեղ ցույց է տալիս պաժը փոքր քարտը, էլի գավաթի, որ դա նվերով է գալիս անգամ։ Այսինքն, դա կլինի զգացմունքներ եւ զգացմունքներ տենց ասեմ, ձուկը չնայած ֆինանսները, հնարավոր է կա ինչ-որ մեկը, որ առաջարկություն կանի քեզ, ինչ քո գործերի հարցում, եւ դու դա չես նկատում, չնայած որ իրոք սկիզբը կա, դա քո գալիքն է, Քրիստինե ջան։ Ինչ պետք է հիմա իմանաս։ Հիմա պետք է իմանաս, նա ինչ։ Դիսյատկը չար։ Որ շուտով դու պարզապես ձեռքդ կծալես ու կնստես ու կվայելես կյանքը։ Երկուսը գավաթի ասում է սեր եւ հարմոնիա կլինի քո մոտ։ Imperial կլինի տղամարդ, որը կլինի քո ամուսինը։ Imperial ընդհանրապես ամուսինն է։ Բայց ինչ պետք է իմանաս։ Սա գալու է։ Սա նմանապես սա պետք է իմանաս, որ պիտի լինի։ Բացի դրանից, որ տվյալ անձնավորությունը ներկայությամբ դեռ չի գործում, որև այստեղ էլ Imperial-ը չի գործում, 10 գավաթի այստեղ տղամարդն է ձեռքեր ծալած նստած է, դեռ քայլ չի անում, դա պետք է իմանաս, բայց կա, տեսնում ես գալիքը, սա պետք է իմանաս։ Արդյոք արժի ինչ-որ մի քայլ անես դու, ինչ-որ մի հարցում, ինչ-որ մի քայլ, ինչ-որ մի հարցում, Queen of Pentacles, ֆինանսների հարցով, ինչ-որ մի քայլ արժի անես, խելացի վարվես, քայլի հարց չի այստեղ ավելի ճիշտ չափես ձևես նախ եւ առաջ, դե գումարը դա մի քիչ դանդաղ քայլ է, եթե անես, պետք է դանդաղ քայլ անես, այսինքն շատ պետք է ծանր թեթև անես, քայլ անես թե ոչ, հենց այս վայրկյանին պետք չի, այս օրով պետք չի, տենց հասեմ, ներկայությամբ պարզապես պետք է դեռ մտածես արդյոք արժի, թե չարժի, 10 չափես, մեկ կտրես, այդպես։ Եվ վերին ուժերը քեզ ինչ նվեր կտան, վաղ 3 քարտ, նվեր, ուրախություն, այստեղ փակվում ես, չես ուզում ոչինչ նկատել եւ կարտը շուտ է, վերին ուժերը քեզ կտան, նայ ժամանակ որ դու փակվես, պարզապես աչքիդ փակես ամեն ինչին եւ դրանից հետո դու կտեսնես ուրախությունը եւ որ ամեն ինչ հաջող է քեզ մտնում։ Ստա բարիշելու քարտն է 0-ն, եթե ինչ-որ մեկի հետ կռված ես, վիճված ես, կարա լինի եւ նոր անձնավորություն կամ ավելի ճիշտ կներես, նոր աշխարհ։ Եվ երկրորդ ձևի կարամ սա ասեմ, այսպիսի բան, վերինուժերը քեզ կտան, այն հնարավորությունը, որ դու դուրս գաս այս փակված վիճակից, շատ հեշտ ձևով, եւ դու կնկատես, որ ուրախություն է քեզ սպասում, ես դու նոր կզգաս, որ պետք չի ընկճվել, ուրախություն է քեզ սպասում, երկու ձևով կարամ դա թարգմանեմ, եւ տակի քարտը դուրս եկավ կներես 7-ը կրակի, գիտես ինչա, պայքար, նշանակում է պայքարի հաջողության համար, մի փակվի, տեսնում ես քարտը ճշտել, այդ դեպքում սենց է դուրս գալ, վերին ուժերը քեզ կտան, այն հնարավորությունը, որ դու էլ չես փակվի, դու կդուրս գաս քո փակված վիճակից, դու հնարավորություն կունենաս տեսնես, որ ամեն ինչ շատ լավ է քո մոտ, ուրախություն է քեզ սպասում, դու կտեսնես, որ նոր աշխարհ է քեզ սպասում, նոր կյանք է սպասում քեզ, ամեն ինչ նոր պիտի լինի, ասելով երջանկություն եւ այլն եւ այլն։ Դա այդպես։ Ահա։ Սա Քրիստինե ջան, քեզ համար ներող եղիր, որ այսքան ուշ պատասխանեցի։ Տեսնում եք, որ համբերատար սպասում ես, ապրես դու։
Եվ այսպես Դավո Սարա էր գրված, բայց տակը գրած է Դավիթ։ Սարա, քեզ համար է։ Սա քեզ համար է։ Այսպես։ Այսպես, ինչ քարտեր բացեմ, որ էներգիաները չխառնվի, ճիշտ եմ բռնել։ Հա, ճիշտ եմ բռնել։ 9 of Wands։ Девятка ժեզլով։ Ներկայությամբ քեզ մոտ, չեմ ոնց ասեմ, Սարա ասեմ, թե Դավիթ։ Ներկայությամբ դու պարզապես ոնց որ պայքարում ես եւ հաջողություններ ես հասնում ասեմ նայ ըստեղ այս քարտով մի քիչ абստրակտ է տակի քարտներ դուրս եկե պիտի ասեմ այս քարտով ասում եմ մի քիչ ինչ որտեղ ոնց որ ուժերդ հավաքել ես եւ ուզում ես պայքարես չնայած ինչ որ միշտ ինչ որ մեկը խճնդոտներ է քեզ տալիս խանգարում է գիտես ոնց ավելի շուտ ոնց որ կողմնակի հարցերը, կողմնակի ինչ-որ խանգարող հանգամանքներ կան, որպեսզի դու կարողանաս վերջնական քո հաղթանակը տանես։ Ոնց որ ինչ-որ մի բան հենց սկսում ես ոտքերս հելնում, եւ մի բան խանգարում է ու հետաձգվում է։ Ինչ-ինչ գործերի մեջ, ինչ առումով դա կարող լինի։ Դե դու խնդրել էիր անձնակ չգիտեմ, չէ, հարցը չեմ հիշում։ Ընդհանուր կբացեմ, լավ։ Ինչ հարցում հաջողություն ասպասում, հա։ King of Pentacles, ինչ հարցում նայ ասեմ, քեզ սպասում է King of Pentacles, այն հարցով, որ ինչ որ մեկը քեզ կօգնի, կա անձնավորություն, ով որ քո կողքին է, դա King of Pentacles, այսինքն կարող լինի քեզանից մեծ ինչ որ անձնավորություն, խելացի, ով որ ավելի մեծ experience ունի, փորձառություն ունի կյանքում եւ հնարավոր է քեզ ֆինանսական հարցում կօգնի այդ հարցում, ֆինանսական հարցում դու կհասնես բարձր հաջողությունների այո, այս քարտը թագավորը գումարի, դա է ասում ինչն է կարևոր այս հարցում, բայց չթողես Queen of Swords ինչը կա այս հարցում, բայց չթողես, որ գիտես ոնց, որ պետքա դու ինքդ տարբեր է տալիս, որ կա մի կին, ով որ կարող է խանգարում է ինչ-որ մի հարցում, հնարավոր է եւ օգնում է, դա էլ կարող լինի, ասեմ, տեսնեմ, ճշտեմ, չէ, կարող ասեմ օգնում է, կա անձնավորություն, կին, կարող քո մայրդ լինի, կարող լինի քո կինը, չեմ հիշում քանի տարեկան էր գրեցիր, կարող լինի ինչ-որ մեկը, որ մի կին կա, որը քեզ օգնում այդ հարցում, որ բաց մի թող, մի անտեսիր իր օգնությունը կամ կարող լինի դա խորհրդով, կարող ամեն ձևով լինի, որ քեզ օգնելու է, դու կհասնես այդ հաջողությանը։ Ինչին քեզ դա բացասական կազդի, Ace of Wands, բացասական կազդի, եթե բաց թողես, կազդի գիտես ինչին, եթե բաց թողես, քո առաջ գնացումին, այսի տուզնա դուրս եկա այստեղ, հա, կրակի տուզնա դուրս եկև, քո առաջ գնացումին, այո, ոնց շուտ նկատես, ոնց շուտ նկատես, նա այստեղ զույգերը ձեռք բռնած են, որ պետք է միասին համագործես, չորսը Wands, ժեզլը, նշանակում է, որ պետք է միասին համագործես, տեսնում ես ինչքան ճիշտ են քարտերը խոսում իրար հետ, մի անտեսի, տվյալ անձնավորությունը քեզ թվում է կինը կարող է, ինչքան ինչ գիտի կինը, չէ, ասինքն ինչքան գիտի, ես իրանից խելացի եմ կամ
ես ավելի շատ փորձառու եմ, բայց չէ, հավատամ, ինչքան է ինքը կինա, ինչքանով էլ ինքը փոքր անձնավորություն է քո կարծիքով, քեզանից պակաս գիտի, որ ձեռքի բռնած միայն դու կհասնես այդ հաջողությանը 100%։ Ոնց շուտ նկատես, այդքան շուտ պետք է շատ շուտ համագործակցես իր հետ, խոսես, ընդունես իր կարծիքը, իր իդեա, այսինքն մտահաղացումը, կարող ինքը ճիշտ մտահաղացում ունի, կարող ինքը ճիշտ ինչ-որ խորհուրդներ է տալի, որ դու հասնես King of Pentacles դառնաս, հասկանում ես, դառնաս թագավորը գումարի։ Ինչը կհաջորդի դրանց հետո, եթե դու լսես այդ հարցեր, ինչը կհաջորդի դրանց հետո, նվեր, ինչ նվեր կստանաս, եթե դու լսես, գործակցես։ Eight of Cups, nice։ Նվերը գիտես ինչ կլինի, որ Eight of Cups գավաթները լցվելու են, հասկանում ես, ուրախությանդ գավաթները լիքն են լինելու ամեն կողմից, որ կողմ շուռ գաս, այնտեղ ուրախություն է քեզ սպասելու, ամբողջ էներգիայով լցվելու ես ուրախության։ Ինչպես կազդի այդ նվերը ձեզ, ձեր վրա ինչպես կամրին, the Empress, ինչպես կազդի նվերը ձեզ, որ դու կգտնես քո զույգին քո կողքին, ինքը կլինի քո թագուհին, քո իմպերատրիցան, ավելի ճիշտ, այսինքն ինքը կլինի ամենա խելացին, բոլոր կանանց մեջից, աղջիկների մեջից, թե կանանց մեջից, ինչքան հասկացա փոքր ես տարիքով, ինչպես կազդի այդ նվերը, եթե լսես, ուրախություն կգա քեզ, իրականում դու կդառնաս առաջ գնացում կլինի, դու կդառնաս թագավոր, գումարի թագավորը եւ իհարկե կողքիդ կլինի այն կինը, որը արժանի է, որ քո կողքին լինի։ Եվ խորհուրդ վերին ուժերից քեզ, շուռ եկած, the moon, նա ինչ գեղեցիկ է այս լուսինի քարտը, the moon, ինչ խորհուրդ։ Շատերը լուսինի ազդեցության տակ չեն նկատում ճշմարտությունը, հասկանում ես ճիշտը, թաքնված է իրանցից շատ բաներ։ Խորհուրդ է տվածում, որ բացի աչքերդ եւ կնկատես, մի մտի քո, գիտես ինչ ձևի, շատ ծանր թեթև մի արա չափից դուրս, ոնց կլինի, ինչ կլինի անընդհատ այդ մտքիդ մեջ մտածում, որ չէ որ ասենք խոսքի հնելով քարտերից, որ կինա ինքը կարող ուզում է ինձ խափած լինի, ինչ որ մի հարցում կարող է ուզում է ինձ գայթակղած լինի, որ կինի ինչ կամ կարող է իմանա ինքը ինձանից բարձր է իրան պահում, ուրեմն եթե ինքը ասենք ինչ որ հարցով ինձ օգնած լինի, ես իրան ցածր կզգամ, հասկանում ես, ստեղ պալունիե նշանակում է ոնց որ դա անգամ կարող եմ ասեմ, որ պետք է դուրս գաս, սավետ, անգամ այս լուսնի քարտով ասում է, պետք է դուրս գաս սխալ ազդեցություններ կան ազդեցություն, հնարավոր է, ես չեմ սիրում այդ բառը անգամ, թուղթուգիր, ես չեմ սիրում անգամ այդ բառը, որ ասում են ինչ որ մի աչք կա քո վրա, մյուսը, չէ, բայց հնարավոր է, որ ինչ որ իրոք մի ազդեցություն կա չար մարդկանց կողմից, իրանց նեգատիվությունը քեզ վրա ազդում է, որ դուրս գաս այդ էներգիաներից, կարող է հենց իրոք, ինչ որ մեկը պարզապես չի կամենում քեզ ու անդադ այդ իր նեգատիվ էներգիան քո վրա է գալիս, դու պետք է անպայման մաքուր օդի գնաս, տենց ասեմ, քաղաքից դուրս հելնես, ոնց ասեմ, բնության մեջ գնաս շփվի բնությունի հետ, կենդանիների հետ, հասկանում ես, կենդանիների եւ բնությունը շատ լավ են ազդում մարդու գաղափարի վրա, մաքրի քո մեջից այդ փիս էներգիաները, հասկանում ես, եթե դու ինչ որտեղ մտածում ես, կարող է եւ ազդեցություն կա, հնարավոր է եւ կա, պարզապես մոռացի որ կա, պատկերացրու որ ամեն ինչ վերացել է քեզ մոտ, ոչինչ չի ազդում քո վրա եւ
Սավետ խորհուրդ դուրս արի այդ էներգիաներից, այդ սխալ նեգատիվ մտքերից դուրս արի։ Այդպեսի խորհուրդ շատ հետաքրքիր էր։ Չնայած ոնց որ տարիքով փոքր ես Դավիթ ջան, բայց մի մտածի սխալը, միշտ բարին փնտրի բարի մարդկանց մեջ, պատկերացրում բարին է կլինի։ Մեդիտեյշն արա, մեդիտացիա արա, երաժշտություն լսի։ Եվ այո, կարող է եւ երազներով քեզ գա ճիշտ քո հարցերին ճիշտ պատասխանները։ Եվ այսպեսով ավարտում այսօրվա վիդեոն, սա իմ հաճախորդ գրվողներից կողմից կհամար էր։ Շնորհակալություն եմ խնդրում բոլոր գրվողներին, տարածողներին։ Ես շատ եմ ուրախանում, որ տեսնում եմ գրվողները շատանում են իմ կանալին։ Եվ իհարկե շատ ուրախ եմ, եթե ինչ-որ հարցով ձեզ օգնում եմ։ Եվ ձեզ բոլորին բարի օր, բարի երեկո, առողջություն, հաջողություն ձեր գործերի մեջ, սեր, հավատամություն, հարմոնիա, աշխարհին խաղաղություն։ Ցտեսություն։